Ալավերդու համար 6 մանկապարտեզի սաներն այցելել են քաղաքի արհեստագործական ուսումնարան, առավել մոտիկից ծանոթանալու երկիր մոլորակի մթնոլորտին ու շրջակա միջավայրին վերաբերող խնդիրներին։ Մենք ունենք բնապահպանական լավ պատմություն ունեցող դասարան, բավականին լավ նյութեր, կազմակերպեցինք քննարկում ու բավականին երեխաները տեղեկացված են, իսկ ապագա սերունդը տեղեկացված լինելով արդեն որոշ չափով մենք բնապահպանական խնդիրներ կլուծենք։ Երեխաներին ուղեկցում է համար 6 մանկապարտեզի մեթոդիստ Սուսաննա Մելիքյանը։ Սուսաննա Մելիքյանը նշում է, որ մանկապարտեզում բնապահպանական հարցերի շուրջ երեխաների համար դասընթացներ կազմակերպվում են, սակայն նմանատիպ այցելություն առաջին անգամ է կազմակերպվում։ Սուսաննան նշում է, որ արհեստագործական ուսումնարանում տեսածն ու լսածը երեխաների համար առավել պատկերավոր է ու նրանց հիշողության մեջ դեռ երկար կմնա։ Բացելությունը շատ բան կտա մեր երեխաներին, որովհետև հենց այսօր ձևավորվեց նախադրյալներ նրանց մոտ, նախնական պատկերացումներ օզոնային շերտի նրա վնասվելու հետևանքների մասին։ Սուսաննա Մելիքյանի խոսքով նմանատիպ դասընթացների շնորհիվ երեխաների մեջ առավել լավ կձևավորվի սերը դեպի բնություն ու շրջակա միջավայրը և այն գիտակցումը, որ բնությունը պետք է հնարավորինս մաքուր պահել։ Եթե բնությունը վնասվում է, խաթարվում է, ապա առաջինը անդրադառնում է մարդու առողջությանը, և դա մեր երեխաները գիտակցում ակցելով աստիճանաբար տարիների ընթացքում ավելի կխորացնեն իրենց պատկերացումները և հետագայում մենք ունենանք բնապահպանների այսօր բանակ։ Երեխաները ուսումնարանում իմացան, թե ինչ է մթնոլորտը, շրջակա միջավայրը, ինչպես պետք է պահպանել բնությունը, ինչպես նաև դիտեցին մի քանի բնապահպանական ուսուցողական մուլտֆիլմեր։ Պետք է արտալյատը չկեղտոտես, թե չէ երկինքը կհիվանդանա։ Սովորեցի, որ պետք է գետը չկեղտոտեն, որտեղ կնվասվեն գենտիկները։ Ալավերդու արհեստագործական ուսումնարանի բնապահպանության դասատու Անի Վարոսյանը նշում է, որ նմանատիպ հանդիպումները մանկապարտեզահասակ երեխաների ու արհեստագործական ուսումնարանի աշխատակիցների հետ շարունակական բնույթ են կրելու։ Քաղաքի մանկապարտեզների երեխաներից բացի առաջիկայում նմանատիպ հանդիպումներ են կազմակերպվելու նաև տարածաշրջանի գյուղերի մանկապարտեզների երեխաների համար։ Մանեխ Լոպուզյան, Արման Տիտանյան, Լուրեր։